Դերասանուհի և ռադիոհաղորդավարուհի Էվելինա Ստեփանյանը մշտապես ուշադրության կենտրոնում է իր ինստագրամյան հարթակում ցուցաբերած ակտիվությամբ, սակայն նա չի սիրում խիստ անձնական հրապարակումներ անել, նախընտրելով պահպանել անձնական տարածքի սահմանները։ Էվելինան անգամ քույրիկի հետ համատեղ լուսանկարներ չունի սոցիալական հարթակներում, այնուամենայնիվ օրերս նա կիսվել է քրոջ լուսանկարով։ Թեև նկարը կիսատ է, սակայն երևում է պատանի աղջնակի նուրբ տեսքն ու գեղեցիկ դիմագծերը։ Star News-ը կարծում է, որ քույրերն ունեն ջերմ փոխհարաբերություններ, իսկ համատեղ հրապարակումների բացակայությունը պայմանավորված է բացառապես անձնականը հանրային դաշտ չհանելու Էվելինայի ընդունելի ցանկությամբ։ Հիշեցնենք, որ վերջերս Էվելինա Ստեփանյանը եղել էր Հրաչ Մուրադյանի «Բաց թեմա» հաղորդման հյուրը։ Հասարակության մեջ տարբերվող արտաքին ունենալը միշտ էլ աննկատ չի մնում։ Վերջին շրջանում հատկապես ակտիվորեն քննարկվում է Էվելինայի արտաքին տեսքը։ Հրաչ Մուրադյանի հարցին, թե ում է նման, Էվելինան պատասխանեց. «Կդժվարանամ ասել ում եմ նման, մամայիս թե պապայիս, որովհետև երկուսին էլ ակնհայտ նմանություն չունեմ։ Մանկուց ինձ միշտ էլ ասել են՝ ինչ տարօրինակ ես, ինչ հետաքրքիր, ինչ ուրիշ ես։ Այնքան շատ էին նման խոսքերը, որ անգամ ինքս հետաքրքրվեցի, բայց ինչպես ասում են, մաքուր հայ ենք, պապական, տատական, 7 բորտով։ Եթե անկեղծ լինեմ, ինձ մոտ ակնհայտ ընդգծված հետաքրքիր արտաքին չեմ տեսնում, երևի դա ես եմ, որ չեմ նկատում։ Հասարակության վերաբերմունքը և քննադատություններն ինձ համար նոր ալիք էին, որոնք այս մի քանի ամսվա ընթացքում ինձ օգնեցին բացահայտելու և ավելի իմաստուն դառնալու»։ Էվելինան հավելեց, որ հաճախ է ինքն իր հետ երկխոսում։ «Ինքս ինձ հարցեր եմ տալիս, հետո ինքս էլ գտնում դրանց պատասխանները, ասում եմ՝ որտեղից քեզ այս արտաքինը, ով է քեզ տվել սա, չէ՞ որ մենք չենք ընտրում ինչպես ծնվենք։ Դա Բարձրյալի ձեռքի գործն է և Տերն է որոշում։ Ես նրա տվածին միշտ խոնարհ և շնորհակալ եմ վերաբերվում։ Կարող ես ընտրել ում կարծիքը լսես, ումը ոչ։ Ես ինձ շրջապատել եմ հետաքրքիր, արտիստիկ և բանիմաց մարդկանցով։ Պետք է հասկանանք, որ մեր հասարակությունը հաճախ ավելի մեծ ուշադրություն է դարձնում ձևին, քան բովանդակությանը։ Ինձ համար կարևոր չէ՝ ինչպիսի արտաքին ունեմ։ Ինչ վերաբերվում է հասարակության քննադատ վերաբերմունքին, Էվելինայի ամուսինը՝ դերասան Լևոն Մկրտչյանը, ինչպես նշեց նա, ամեն ինչին արձագանքել է այսպես. «Տոտալ անտարբերությամբ։ Ես իսկապես ապշում էի նրա հաստատակամությամբ և կայացած տղամարդ լինելու վրա»։ Էվելինան նաև նշեց. «Ինձ համար ամեն ինչ կանխատեսելի էր, ոչինչ շոկային չէր։ Այդ սթրեսային պահերը շատ կարճ տևեցին, հետո ես սկսեցի թուլանալ և նույնիսկ հաճույք ստանալ ամենից։ Խորհուրդ եմ տալիս խորանալ մարդու մարդկային բովանդակության մեջ»։ «Թիվ թվաբանություն» հաղորդմանը հյուրընկալվել էր «Վերջին զանգը» սերիալի դերասան Լևոն Մկրտչյանը։ Star News-ը հետևեց եթերին։ Զրույցի ընթացքում Լևոնը ուրախալի լուր հայտնեց. «Քույրս 3 տղա զավակ ունի, հիմա սպասում է 4-ին, 4-րդ անգամ պիտի քեռի դառնամ»։ Դերասանը պատմեց նաև մայրիկի մասին. «Մայրս ռուս է, 90-ականներին է եկել Հայաստան ու Սովետի ժամանակ ադապտացումը հեշտ է եղել։ Շատ լավ ընդունել են, սիրում է Հայաստանը և չի պատկերացնում իրեն ուրիշ տեղ ապրելուց։ Հայերեն չի խոսում, իր հետ ռուսերեն ենք խոսում, բայց որ հայերեն էլ խոսում ենք, ինչ-որ բաներ հասկանում է»։ Լևոն Մկրտչյանը իր նորաստեղծ ընտանիքում օգնում է կնոջը և որոշ չափով կիսում է կենցաղը, քանի որ Էվելինայի գրաֆիկը ևս ծանրաբեռնված է։ Մասնագիտական հարցում ունեցած հիասթափության մասին խոսելով Լևոնը նշեց. «Մի բան հետ էր պահում, ներքին զգացողություն, չէի ուզում, Էվկան շատ էր համոզում։ Մի ժամանակահատված ա եղել հիասթափվել եմ մեր արվեստից։ Ինձ հաճելի չի եղել գտնվել էդ ոլորտի, էդ մասնագիտության մարդկանց հետ մի վայրում։ Ռոզին ունի իր անձնական կյանքը, Լևոնը՝ իր։ Էկրանից մարդիկ շատ սիրեցին Հենրի Անգելինա զույգը, խանդում է արդյոք Էվան։ Իմ դեպքում նորմալ ա, մի քանի հանգամանք ա նպաստում չխանդելուն, ես առհասարակ խանդոտ չեմ։ Եվ ինքնավստահությունս էլ թույլ չի տալիս խանդեմ։ Երրորդ պրոֆեսիոնալիզմը, որովհետև ինքս ունեմ նույն մասնագիտությունը։ Ինքը խանդում ա, ես նույնիսկ ներկայացում ունեմ, որը մինչև այսօր չի նայել, որովհետև խանդում ա»։ Լևոնը խանդի պատճառի մասին խոսելով ասաց. «Ես շատ եմ վստահում Էվային, էդ չի խնդիրը միանշանակ, գիտեմ, որ ինձ շատ ա սիրում։ Իմ մեջ էլ եմ շատ ինքնավստահ, էդ էլ չի խնդիր, ուղղակի չեմ վստահում տղաներին։
Ինչ է վերաբերվում է իմ կնոջը, լինելով ինքս տղա, ինչ-որ դեպքերում հասկանում եմ, որ տղամարդիկ ունեն սահման, որը շուտ-շուտ կարում են հատեն։ Ես չեմ վստահում այդ մարդուն, որ իրա կողքով անցնում է։ Որպես տղամարդ նայում եմ, եթե ինքը իմ կնոջ կողքին է, իմ թշնամին է։ Զույգի համար կարևոր կետ էր ունենալ տուն, նոր ամուսնանալ, ինչու են այդքան կարևորում առանձին ապրելը։ Լևոնի համար, երբ ընտանիքը կազմավորվում է, տղայի եւ աղջկա միջև խանգարող ոչինչ չպիտի լինի։ Ես պիտի նկատեմ օրինակի համար փոշիկա եւ ասեմ՝ «Էվ կախի չես մաքրել»։ Մամաս չասի եւ իրանց մեջ կռիվ լինի։ Ինքը կարա համով բան չսարքի ու ես չուզենամ ուտեմ։ Եվ դրանից իմ մաման չպետք է նեղվի։ Էվան խոսեց իր եւ Լևոնի մայրիկի հարաբերություններից։ Ինքը բացառիկ մարդ է, իմ ընկերն է։ Ազգությամբ հայ չի եւ ունի այլ մտածելակերպ։ Առաջին մարդկանցից է եղել, որ ասել է պետք է մենակ ապրենք։ Ես սիրում եմ մեծ ընտանիք, սիրով պատրաստ էի ապրել իրենց տանը։ Ինձ համար պրինցիպիալ չի եղել այդ թեման, բայց առաջին հերթին Լևոնի մաման ասել է չէ։ Հետաքրքիրն այն է, որ մինչև ամուսնությունը շատերին թվում էր, թե Լևոնի երկրպագուները ժամանակի ընթացքում կսառչեն։ Սակայն պատահեց ճիշտ հակառակը։ Նույնիսկ այսօր էլ նրա հետևորդների մի զգալի մաս շարունակում է ակտիվորեն հետևել զույգի հրապարակումներին, չթաքցնելով իրենց կարծիքները նրանց հարաբերությունների մասին։ Շատ մեկնաբանություններում կարելի է նկատել, որ որոշ օգտատերեր զույգին անհամապատասխան են համարում, նշելով, թե Լևոնի կողքին ավելի շատ կցանկանային տեսնել սերիալի խաղընկերուհուն՝ Ռոզային։ Այնուամենայնիվ, այս տեսակետները երբեք չեն խանգարել Լևոնին եւ Էվելինային վայելել իրենց ընտանեկան կյանքը, ապացուցելով, որ էկրանը եւ իրական կյանքը երկու տարբեր աշխարհներ են։ Նշենք, որ Էվելինան եւ Լևոնը հաճախ են կիսվում իրենց միասնական կադրերով, ցույց տալով իրական, անկեղծ եւ ջերմ ընտանիք։ Նրանց լուսանկարները հաճախ ուղեկցվում են սիրառատ կամ զվարճալի մեկնաբանություններով, ինչը եւս մեկ անգամ ապացուցում է՝ զույգը ոչ միայն սիրահարված է, այլ նաեւ լավ ընկերներ են։ Ամփոփելով կարելի է ասել, թեև Լևոնը եւ Ռոզան էկրանին դարձել են շատերի սիրելի զույգը, իրական կյանքում Լևոնը վաղուց արդեն գտել է իր իրական սիրուն, եւ ինչպես ասում են, կյանքը ֆիլմ չէ, բայց երբեմն ամենագեղեցիկ սցենարը հենց իրականությունն է գրում։ Էվելինա Ստեփանյանը իր ինստագրամյան հարթակը բավականին ակտիվ է վարում։ Նա հաճախ է հրապարակումներ անում, որոնք հիմնականում իր տարբերվող արտաքինին եւ սուր մեկնաբանություններին են վերաբերվում։ Նրա նոր հրապարակումն էլ նույն գունապնակից է։ Այս անգամ Էվելինան անդրադարձել է շուրթերին, ցանկանալով եւս մեկ անգամ ընդգծել, որ իր շուրթերը բնական են։ Բնական մազեր, սիրուն լույս ու այո, սիրելիներ, նաեւ բնական շուրթեր։ Այս հարցը շատերին էր տանջում։ Ախր բնականն ու արհեստականն այնքան ակնհայտ են։ Գոնե ձեր մեկնաբանություններում մի քիչ սուր աչք ունեցեք ու պրոֆեսիոնալիզմ ցուցաբերեք։